Ինչ կարծիք ունեք այն քաղաքական ուժի մասին, որոնք կեղծ թեզեր են տարածում ի օգուտ Ադրբեջանի, իբրև 300 հազար ադրբեջանցի պետք է մուտք գործի Հայաստան։ Իհարկե շատ վատ աղջիկներ, իհարկե։ Նյուժելի չեն հասկանում, որ այդ ստով ինչ են անում, ջրաղացին ջուր են լցնում ադրբեջանցու, հա։ Կեղծ թեզեր են տարածում ի օգուտ Ադրբեջանի, իբրև 300 հազար ադրբեջանցի պետք է մուտք գործի Հայաստան։ Սուտ են խոսում նրանք։ Ինչ ասեմ, նրանց մենք չենք ընդունում։ Ինչ կարծիք ունեք այն քաղաքական ուժի մասին, որոնք կեղծ թեզեր են տարածում ի օգուտ Ադրբեջանի, իբրև 300 հազար ադրբեջանցի պետք է մուտք գործի Հայաստան։ Այդպես բան գոյություն չի ունենալու։ Էդ է իմ ասածը։ Գոյություն չի ունենալու, նրանք չեն կարող մտնեն Հայաստան։ Շատ սա Մեր ընդդիմադիրները ասում են, որ իրենք մուտք են գործելու Հայաստան։ Գլուխները պատին են տալի ամեն ասողին, որ լսենք, Բաղդադում էլ խիար են ծախում, դե թոյթան վազեն առնեն։ Այդքան բան կասեմ, թոյթան ռազմերը քաշեն սառնեն։ Ամեն մարդու պետք չի հավատալ։ Չեք կարծում, որ ադրբեջանցիներ կգան, երբ որ պարոն Փաշինյանը նորից ընտրվի։ Չեմ կարծում։ Բաժանորդագրվիր, որ բաց չթողնես ամենահետաքրքիրը։